Բարև ձեզ, սիրելի երևանցիներ, բարի ուշ երեկո։ Ես գտնվում եմ այժմ Թբիլիսյան խճուղում, որտեղ մենք իրականացնում ենք փոսերի կտրման աշխատանքներ։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ներկա պահին 12 բրիգադ աշխատում է տարբեր վարչական շրջաններում, որից 6-ը իրականացնում են փոսերի կտրման եւ մնացած 6 բրիգադը իրականացնում են փոսերի լցման աշխատանքներ, սակայն այդ փոսերի լցման աշխատանքներին այժմ մենք կտանք ուղղակի տեղային լուծումներ, որպեսզի մեր քաղաքացիները երթևեկեն ապահով, այնուհետև եղանակային պայմանների բարելավումից հետո մենք ունենք լայնածավալ միջին նորոգման եւ փոսային լցման աշխատանքներ։ Հարկ եմ համարում նշել, որ մեր բրիգադները աշխատում են 11:00-ից եւ կաշխատեն մինչեւ առավոտյան 7:00-ն։ Ինչու ենք մենք ընտրել գիշերային ժամը, որովհետեւ գիշերային ժամերին, որպեսզի ցերեկային ժամերին մենք խուսափենք ավելորդ խանգարել երթևեկությանը, այնպես որ եւս մեկ անգամ հայցում ենք ձեր ներողամտությունը, պրոցեսը արդեն սկսված է եւ մոտ ժամանակներս դուք կտեսնեք արդյունքները։ Շնորհակալություն։